Washington-ում վերջերս տեղի ունեցած Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև բանակցություններում արձանագրված առաջընթացը շոշափելի չէ, բայց որոշակի առաջընթաց կա։ Կառավարության հերթական նիստի ժամանակ այս մասին հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջինս նախ նշել է, որ որքան էլ այսօրվա իրադրությունը դժվար է, բարոյական քաղաքական անվտանգային էմոցիոնալ առումով խաղաղության օրակարգի իրացումն այլ ընտրանք չունի։ Հույսուն եմ առաջիկա հանդիպման ընթացքում առարկայացնել Washington-ում արձանագրված դրական բոլոր հարցերը, պետք է լուծենք դիվանագիտական ճանապարհով, ասել է Փաշինյանը, տեղեկացնելով, որ առաջիկայում Բրյուսելում նախատեսվում է Ալիևի հետ հանդիպում։ Միացյալ Նահանգները Լեռնային Ղարաբաղի ապագայի վերաբերյալ բանակցությունների արդյունքներ չի կանխորոշում, այլ աջակցում է համաձայնության կայացմանը, որը կլինի տևական կայուն և կապահովի հիմքեր խաղաղության համար, այս մասին հայտարել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Կվինը՝ ի պատասխան հարային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ արած հայտարարությունների վերաբերյալ հարցին։ Խնդիրների կարգավորման և տևական ու արժանապատիվ խաղաղության անցնելու ճանապարհն ուղիղ երկխոսությունն է։ Միացյալ Նահանգները Լեռնային Ղարաբաղի ապագայի վերաբերյալ բանակցությունների արդյունքներ չի կանխորոշում, Միացյալ Նահանգներն աջակցում է համաձայնության կայացմանը, որը կլինի տևական կայուն և կապահովի հիմքեր խաղաղության համար։ Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների ու անվտանգության հարցն այ ադրբեջանական հակամարտության առանցքում է ի վերջո չափից երկար տևած և բազմաթիվ մարդկային կյանքեր արժեցած այս հակամարտության տևական կարգավորումը երաշխավորելու միակ ճանապարհը Լեռնային Ղարաբաղում բնակվողների իրավունքների պաշտպանության ապահովումն է և իրենց տներում ապահովության զգացում ունենալը, նշել է դեսպանը։ Ռուսաստանի Դաշնությունը չափազանց անհանգստացած է Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի հաճախակի խախտումներով և Լաչինի միջանցքի շարունակվող շրջափակման, այս մասին լրագրողների հետ զեկուցում հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ըստ առկա տեղեկատվության տարածաշրջանում հումանիտար իրավիճակը վատանում է, ցավոք ստիպված են արձանագրել, որ մատակարարման դադարեցման պատճառով Ղարաբաղի բնակչությունը կարող է մնալ առանց ընդդամ թերքի առաջին անհրաժեշտության ապրանքների և դեղորայքի պաշարների, ասել է Զախարովան, շեշտելով, որ դա հակասում է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև ձեռք բերված երկկողմ համաձայնագրերին։ Զախարովան նաև Ադրբեջանին կոչ է արել ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Մակամտանգության խորհրդու Միացյալ Թագավորության նախագահության ներքո հուլիսի 5-ին տեղի ունեցել քննարկում երեխաներ և զինված հակամարտություններ թեմայով, որում ելույթներով հանդես են եկել զինված հակամարտություններում երեխաների պաշտպանության հարցերով ՄԱԿ գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը և 7 տասնյակից ավել ՄԱԿ անդամ երկրների ներկայացուցիչներ։ Իր ելույթում ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մայր Մարկարյանը մասնավորապես նշել է, որ 2022 թվականի դեկտեմբերից Ադրբեջանի կողմից արդարադատության միջազգային դատարանի վճռի խախտումով Լեռնային Ղարաբաղի շարունակվող շրջափակումը հատկապես ծանր հումանիտար հետևանքներ առաջացրել երեխաների համար, անհնար դարձնելով դպրոցների ու նախակրթարանների գործունեությունն, առողջապահության ծառայությունների մատուցումը և առաջացնելով սննդի դեղորայքի ու այլ կենսական ապրանքների խիստ կարիք։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն Իրանի կողմից 2231 բանաձևի կատարման վերաբերյալ 15-րդ զեկույցում ասել է, որ համատեղ գործողությունների համափարփակ ծրագիրը դեռևս լավագույն տարբերակն է։ Ըստ հրապարակման ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը նաև խնդրել է ԱՄՆ-ին չեղարկել Թերանի դեմ պատժամիջոցները և երկարաձգել Իրանի նավթի առևտրի հետ կապված բացառությունները։ Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում մտածող պատանիների 15-ից 17 տարեկանների ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում մրցավար Նազիկ Ավդալյանը Թուրքիայի հիմնի ժամանակ ոտքի չի կանգնել։ Տարածած տեսանյութում երևում է, որ Ավդալյանը կքանստել է, իսկ հիմնի ավարտից հետո կանգնել։